Nor turk կլինի սննդի օբյեկտների համար ամառային ու ձմեռային սեզոնների թույլտվության համար պետք է վճարել։ Ամեն մի սեզոնի համար, յուրաքանչյուր մետրի համար սահմանվել է 30,000 դրամ։ Դա նաև վերաբերում է օրինակ ռեստորաններին, կաֆեներին, ովքեր կարող են դրսում դնել փողոցի մեջտեղում դնել սեղան, աթոռ։ Դա հենց սեզոնային է, երբ որ օբյեկտին կից տարածք է օգտագործում սեփական տիրոջ կողմից, ձեր ասած աթոռ սեղան տեղադրելու կամ որևէ կերպ ցանկապատելու օգնությամբ։ Ավականո անդամներ նկատեցին հատկապես կենտրոնում ամեն սրճարանի դիմաց ամռանն այնքան են շատանում աթոռներն ու սեղանները, որ մարդիկ անցնել չեն կարողանում։ Եթե մարդը վճարել է 1 սեղանի համար եւ դնում է ամբողջտես մայթը փակում է, կարծում եմ ինչ որ մի հետեւություն պետք է անենք, ինչ որ բան պիտի անենք, էլի որ այդպես չլինի։ Հենց հիմա Արամի փողոցում, հա, կարող ենք տեսնել ինչպես է սրճարաններից մեկը մայթի վրա արդեն կարելի ասել կապիտալ կոնստրուկցիաներով շինարարություն անում։ Առհասարակ տեղափոխվել է, չեմ ասում մանկասայլակներով մայրիկներին, դարձել է շատ դժվար։ Նույնը ունենք Խնդիր Սարյանում, սկզբում մի գիծեր թույլատրված, հետո տեսնում ենք կամաց-կամաց ավելանում է։ 100,000 դրամից 300,000 դրամ է դարձել ծառայողական ավտոկայանատեղիների տարեկան վճարը։ Քաղաքապետը խոստացավ, երբ հանրային տրանսպորտը լավ աշխատի, ծառայողական ավտոկայանատեղիները կթանկանան։ Ավականին հաստատեց նաև Երևանի զարգացման 23 թվականի նախագիծը։ Այս պայդրությամբ 24 մանկապարտեզներ կան, որոնք գտնում են կապիտալ շինարարության մեջ, որոցից երկուսը արդեն 2023 թվականի հունվարին կբացվի Արշակունյաց Իսակով ճանապարհահատվածի շինարարական աշխատանքների համար ֆինանսական միջոցներ, Մալիբուի մոտի երկու թունելները, գիտեք ինչ անմխտար վիճակում են, դրանց այդ երկու թունելների վերանորոգման աշխատանքներ են նախատեսում, դրամատիկականը, Մհեր Մկրտչյանը և Պատանի հանդիսատես թատրոնը, դրամատիկականը որպես այդպիսին անպատասխան ֆինանսական միջոցներ էին տվել դեռ նախորդ տարիներին, այսինքն իրենք իրենց մոտ աշխատանք իրականացրել են, Մհեր Մկրտչյան թատրոնում շինարարական աշխատանքները շարունակվում են։ Մետրոյի կայարանի մասին հիշեցրեց ավականո անդամներից մեկը, նախապես ներողություն խնդրեց, հավատացնելով, որ կատակ չէ, հեգնանք չկա, բայց մետրոն կառուցելու ամպագորգոր հայտարարություններից անցել է 4 տարի։ Ինձ գրում էիք տականք, լաչար, չարմարտ, դու չես ուզում մետրոյի կայարան ունենանք, կտեսնես, որ կունենանք, ունեցանք, 1 տարի շարունակ Այդ նոտայի վրա խապվեցինք, 3.5 տարի այն մարդն եկել էստեղ քնե գնացել է, եթե եկել է, հետո ինչ-որ տուրբոլենտ գոտում են գտնվում, 70 վարչության պետ փոխեցինք, 70 վարչական շրջանի ղեկավար փոխեցինք, ավագայիններն են գալիս գնում, սենց ինչ-որ ազատ անկման մեջ ենք անդադ քաղաքապետարում, ու ի վերջո, չգիտենք, այդ հարցերի պատասխանատունով է, 40 փող քաղաքապետ փոխեցինք։ Իմ արդեն, ինչպես տեսնում եք, մետրոյի կայ դեռ չունենք, բայց ինչ են կարել դրա մասով, հայտարարվել է քաղաքապետարանի կողմից մրցույթ, նախագծող կազմակերպությունը կա, այո, նախագծման փուլում է, դեռ շինարարական աշխատանքներ չկա, 4 միլիոն դոլարի շրջանակներում գումար ենք ծախսում, որպեսզի ունենանք նախագծանախահաշվային փաստաթղթ։ Պատգամավորը նկատեց իմ քայլի նախընտրական խոստումը, որ Երևանում կլինի մետրոյի նոր կայարան, այդպես էլ մնաց թղթի վրա, ու հնարավորություն տրվեց նաև հաջորդ քաղաքապետին իր նախընտրական ճառերում գայթակղել երևանցիներին նոր մետրոյի խոստումով։ Մետրոն միակ չիրականացած խոստումը չէ, նոր էստակադա դա պետք է լիներ, չկա ճոպանուղու հետ կապված խոստումները նույնպես մնացին թղթի վրա։ Ինչ չի տեսնում Երևանի մյուս տարվա ծրագրերում ու բյուջեում, հայտնեց նաև ավականու ԲՀԿ-ական անդամը։ Թե զարգացման ծրագրում և թե բյուջեում մենք էստակադաների խնդիր չենք տեսնում, այսինքն էստակադաներ չեն կառուցվելու, որը շատ մեծ խնդիր է։ Չկա ստորգետնյա ավտոկայանատեղիների հետ կապված ինչ-որ լուծումներ։ Քաղաքապետը պատասխանեց, որ խնդիրները այո կան, բայց գումար չկա։ Տեսողության խնդիր ունեցող ավականու անդամն էլ հիշեցրեց, որ նոր տեխնոլոգիաների դարում տարօրինակ է, որ նույնիսկ լուսացույցի գույներն իրենք իմանալ չեն կարող։ Օրինակ տեսողության խնդիրներ ունեցող մարդիկ ռոպեներով կարող են սպասել, թե երբ պիտի խաչմերուկում մարդ գա, որ իրենց օգնի անցնել խաչմերուկը, կամ օրինակ իմ պարագայում ես վիդեոզանգ եմ անում, որպեսզի հասկանամ լուսացույցը կանաչա թե կարմիր։ Տրանսպորտը երբ որ ձեռք ենք բերում, կա թեքահարթակ, որը հնարավորություն է տալիս սայլակով տեղաշարժվող մարդկանց և շարժման խնդիր ունեցող մարդկանց կարողանան օգտվեն։ Ձեռք ենք բերել վերելակներ, վերելակների դռները այնքան է բացվում, որ սայլակը հեշտությամբ կարող է մուտք գործել
վերելակ, հա, թվանշանները, որը վերելակում կան, տեսողության խնդիր ունեցող մարդկանց համար նույնպես հարմարեցված է։ Երևանի խնդիրների մասին խոսեցին, բայց բյուջեն հաստատեցին ծափերով։ Մանուիրիցյան, ժամը լրատվական։